Հարգելի գործընկերներ, ես ընթացս խմբագրեցի իմ ելույթը եւ այժմ մի նույնիսկ վերնագիր ունեմ իմ ելույթի համար եւ այդ վերնագիրը հետեւյալն է. Ջրամբարների, քաղաքացիների եւ Էդմոն Մարուկյանի մասին։ Կառավարության ծրագրում գրված է, որ կառավարությունը նախատեսում է կառուցել ջրամբարներ։ Ուր են ձեր թվերը, իրավացիորեն հարցնում են մեր գործընկերները, որտեղ, ինչ ժամկետներում եւ քանի ջրամբար եք դուք կառուցելու։ Այս հարցերի պատասխանը կառավարության ծրագրում այո չկա, բայց այդ ջրամբարները կառուցվելու են։ Եվ այս հարցադրումը ինձ կարծում եմ արդարացիորեն եւ հիմնավոր կերպով տանում են 1 տարի հետ, երբ մենք մեր գործընկերների հետ քննարկումների շարք ունեինք, եւ մենք հասկանում էինք, որ մեր պետությունը հայտնվել է եւ մենք որպես հանրույթ, որպես քաղաքակրթություն հայտնվել ենք մի պահի, երբ կա երկու ճանապարհ։ Կամ մենք շարունակում ենք ապրել ճորտատիրական, ֆյոդալական ճահճում, որում ապրում ենք տասնամյակներով, եւ մեր պետությունը նետվում է զախողված պետությունների զամբյուղը, կամ մենք հաղթահարում ենք դա, անիվահանում ենք այդ ցեղից, այդ փոսից եւ կանգնում ենք զարգացման ճանապարհին։ Կա երրորդ ճանապարհ, համտորեն եւ համոզ փորձում են մեզ համոզել մեր գործընկերները։ Չկա, ասում ենք մենք, կամ մենք սանում ենք, կամ մենք չենք անում։ Բա ո՞րն է ձեր պլանը։ Ո՞րն է ձեր պլանը, հարցնում են մեզ մեր գրասենյակում, մյուս գրասենյակներում քննարկումների ընթացքում։ Ո՞րն է ձեր պլանը, հարցնում են մեզ, երբ մենք մարզերում էինք, երբ մենք Երևանում էինք, երբ մենք Բաղրամյանում էինք։ Ո՞րն է ձեր պլանը, հարցնում են մեզ, երբ Սերժ Սարգսյանը հրաժարական էր տալիս։ Եվ մենք բոլոր այդ ընթացքում, ամբողջ ընթացքում ասում էինք, մեր պլանը մեկն է, դա հետևյալն է. քաղաքացու հավատի եւ գիտակցության արտնացում, քաղաքացու մասնակցություն եւ քաղաքացու հաղթանակ։ Այո, մանտրայի պես մենք շարունակ քննարկումից քննարկում սա շարունակում ենք կրկնել, եւ կյանքը ցույց տվեց, որ քաղաքացու մասնակցությամբ ապահովվեց քաղաքացու հաղթանակը։ Ուր են ձեր թվերը, հարցնում են մեր գործընկերները։ Քանի ջրամբար, ինչ ժամկետում, որտեղ է կառուցվելու։ Այդ ջրամբարները կառուցվելու են, պատասխանում ենք մենք։ Շատ դժվար է լինել ընդդիմություն հեղափոխությունից հետո։ Ես համաձայն եմ, սիրում եք կրկնել իմ շատ սիրելի բարեկամ եւ գործընկեր Էդմոն Մարուկյանը, միանշանակ համաձայն եմ, բայց տասնապատիկ ավելի դժվար է լինել իշխանություն եւ հարյուրապատիկ ավելի դժվար է լինել քաղաքացի։ Եվ հիմա ես կբացատրեմ, թե ինչու, բայց բացատրելու համար պիտի 1000 տարի հետ գնամ։ 1000 տարի առաջ մենք կորցրեցինք մեր պետականությունը եւ դրան հաջորդող 1000 տարիների ընթացքում մենք սովորեցինք ապրել մի պայմաններում, երբ հարկահավաքը մերը չէր, ոստիկանը մերը չէր, տեղական ադմինիստրացիան մերը չէր, կենտրոնական իշխանությունը մերը չէր, օտարիններ, պատերազմը մերը չէր, բանակը մերը չէր, հաղթանակը մերը չէր, խաղաղությունը մերը չէր, մերը մեր տունը եւ մեր հողամասն էին։ Եվ այդպես մեր մտքերում եւ ֆիզիկապես առաջացան բարձր պարիսները մեր տների ու հողամասների եւ մնացած աշխարհի միջեւ։ Եվ այդպես է մինչեւ հիմա մեր մտքերում, որովհետև կապը մարդը չի տեսնում իր աշխատանքի, իր եկամուտի եւ իր պարեսպից դուրս գտնվող ցեխոտ ճանապարհի, կառուցվող հիվանդանոցի կամ դպրոցի, պահվող բանակի եւ հաղթանակի եւ խաղաղության միջեւ։ Չկա այդ կապը, այդ ընկալումը չկա, օբյեկտիվորեն այդպես է եղել։ Եվ 1918-ին, երբ որ վերջապես ունեցանք պետականություն, իր կարճատև գոյության ընթացքում առաջի հանրապետությունը ցավոք էս խնդիրը չհաջողվեց լուծել, ելի օբյեկտիվորեն, որովհետև այդ երկու տարվա ընթացքում այդ պետությունը պատերազմ էր մղում իր 4 սահմաններից 8-ով, պատերազմ էր մղում դրսում, պատերազմ էր մղում ներսում, ֆիզիկապես զենքով, որը չկար շատ դեպքերում, եւ համաճարակի դեմ, սովի դեմ եւ գաղթականության հարցերը գաղթականներին ապահովելու համար։ Օբյեկտիվորեն շանս չուներ այս հարցը այդ ընթացքում լուծվելու։ Եվ չէր կարող լուծվել նաև հետագա սովետական միության տարիներին, որովհետև էլի կենտրոնը Երևանը չէր, ինչքան էլ որ լավ բաներ տեղ ունեցան այդ տարիներին կամ վատ բաներ տեղ ունեցան, չեմ ուզում դա քննարկել։ Կենտրոնը մերը չէր, եւ էլի հարկահավաքը մերը չէր, մեր աշխատանքը կապ չուներ կառուցվող դպրոցի, հիվանդանոցի եւ թոշակի հետ։ Երբ մենք հրճակեցինք երրորդ հանրապետությունը, մենք հայտնվեցինք պատերազմի մեջ, հաղթեցինք Փառք Աստծո, կառուցեցինք պետականություն, ինստիտուտները ձևավորեցինք,
Բայց հետո էլի անիվը ինչպես մեզ չան ասումա, հայտնվեց իր սիրաստվոսում, մենք հայտնվեցինք ճահճում, արդեն նշեցի վյոդալական, ճորտատիրական, կարքերում, երբ մի գյուղի, մի ջրանցքի վինտիլը, ես նույնիսկ մասնակիորեն եմ գրոտեսկանում, հաճախ հենց այդպես եղել է, և դա ապսուրդային աստիճանի և սահմրկեցուցիչ տեսանի պես ներկայացավ ինձ օրինակ, երբ ես հայտնվեցի գործադիրում։ Երբ նույնիսկ մի ջրանցքի մի վինտիլի միացումը համաձայնվեցվում էր մինչև վերև, և զուգահեռ այդ թվաբանությանը հաշվապահության, միացել զուգահեռ հաշվապահություն կար, թե այդ վինտիլից ընդեր գնացող ինչքան է, շանս չկար ձևավորվելու։ Եվ միայն բացառիկ էպիզոդներում մենք կարողացել ենք լինել քաղաքացի և հանրույթ, և բոլոր այդ դեպքերում հաջողել ենք, շատ հետ չեմ գնա և սարդարապատ չեմ հասնելու, բայց այդպես էր Արցախյան շարժման տարիներին, որի արդյունքում մենք ունեցանք պետականություն, այդպես էր Արցախյան ազատամարտի տարիներին, որի ընթացքում մենք ունեցանք ազատագրված հայրենիք, այդպես էր երևի ճիշտ եմ ասում ապրիլյան պատերազմի կարճընթացքում, և ողջ աշխարհում, նույնիսկ հումոր աշխարհում պատերազմի ժամանակ երկրում փախնում են երկրից, իսկ Հայաստանը միակ երկինա, որտեղ պատերազմի ժամանակ ներգաղթել և համընդհանուր մասնակցություն, և այդպես էր նաև մեկ տարի առաջ, երբ մենք կարողացանք արթնացնել քաղաքացիների հավատը, գիտակցությունը, մասնակցությունը և ապահովվեց քաղաքացիների հաղթանակը։ Ինչ եմ սա ասում։ Շատ ճիշտ է անում վարչապետը, երբ որ ասում է, որ զարգացման ճանապարհին մենք կարող ենք կանգնել, այս ծրագիրը կարող է իրականանալ։ Միայն մի դեպքում, եթե կառավարությանը հաջողվի արթնացնել քաղաքացիների հավատը, գիտակցությունը, մասնակցությունը, այդ դեպքում կապահովի քաղաքացիների հաղթանակը։ Եվ սա իմ խորին համոզմամբ կառավարության միակ և լրջագույն ու արտահրավերն է։ Կհաջողի կառավարությունը ապահովել սա, կհաջողի ծրագիրը, և կկառուցվեն այդ ջրամբարները, և թոշակները կբարձրանան։ Չի հաջողվի, ուրեմն ծրագիրը չի իրականանա։ Կհասկանա խանութպանը, որ իր տված ՀԴՄ-ից իր ծնողի թոշակի հարցն ա լուծվելու, կհաջողենք։ Կհասկանա մարդը, ով չգրանցված որևէ տեղ աշխատում ա և ունի եկամուտ և 500 000 վարկա վճարում, կհասկանա, որ ինքը չպիտի այլևս շուստրությամբ Փարոսից օգտվի և այդ նպաստը ստանա, այն մյուս հիվանդանոցի հարցն է կլուծվի, այն մյուս դպրոցի հարցն է կլուծվի, չէ, սա կառավարության հարցը չի, ընդդիմության հարցը չի, ես նորից եմ ասում, սա մեր բոլորի պետության, իրավունքի ընկալումների հարցը, հասարակական հարաբերությունների ձևավորման հարցը, որտեղ օբյեկտիվորեն 1000 տարի մենք չենք իմացել պետությունը ինչա, իրավունքը ինչա, և ինչպիսի հարաբերություններ պիտի ունենա քաղաքացի պետություն փոխհարաբերություններում, մեծամասնություն, ընդդիմություն և բոլոր հարակից այդ ամբողջ համատեքստում եղած հարաբերություններում։ Սա է մեր խնդիրը, և այստեղ պիտի մենք ազգովի աշխատենք, որտեղ ջրամբարների կառուցման համար այլ տարբերակ չկա։ Եվ մի բան էլ, մի վերջին ռեմարկ, հաճախ պնդում են, և այդպես մի ֆունդամենտալ մոտեցում կա քաղաքագիտության մեջ և ընկալումներում, ոչ միայն Հայաստանում, այլև ողջ աշխարհում, որ քաղաքականությունը դա հաշվարկների և բանականության տիրույթում է։ Իմ խորին համոզմամբ, եթե նույնիսկ դա այդպես է, ոչ պակաս չափով, իսկ ես կարծում եմ, որ շատ ավելի շատ չափով, քաղաքականությունը դա զգացմունքների հարցը, որովհետև եթե մենք հաշվեինք, ինչի դեմ ենք դուրս գալու և ինչ ենք անելու և ինչ շանսեր ունենք, մենք երևի չսկսենք, բայց մեր ներսում եղած զգացմունքներն էին, որ մեզ առաջնորդում էին, և հեղափոխությունն էլ զգացմունքների հարցեր, և անընդհատ էպիզոդից էպիզոդ շարունակաբար այդ զգացմունքային պիկերը կային, ես ուզում եմ մեկը հիշատակել, իմ համար օրինակ ամենազգացմունքային պահերից մեկը հեղափոխության, երբ այստեղ բոլորովին այլ մեծամասնություն էր նստած, և Սասուն Միքայելյան այս ամբիոնի մոտից ասեց, զզվում ա ժողովուրդը ձեզնից, զզվում, էլեկտրականություն էր անցավ այդ պահին դահլիճում, և երևի ճշմարտության պահ կոչված իմ համար, և այդ բեկման պահը դա էր հեղափոխության, և ես հիմա ուզում ելույթս ավարտել հետևյալ խոսքերով. Սիրում ենք մենք իրար, սիրում ենք մենք մեր հայրենիքը, և մենք պիտի ամեն ինչ անենք, որ ջրամբարները կառուցվեն։ Շնորհակալություն։